Վերջին դասաժամից հետո ուսանողները հավաքվել են լսարանում պարզելու բազուկների ուժը։ Ոչ պետական բուհերում սովորող 20 ուսանողներից միայն 3-ը բազկամարտի մրցաշարում կարժանանան մրցանակների։ Մարզական խաղերին մասնակցում է 9 ոչ պետական բուհի ավելի քան 150 ուսանող։ Ուսանողները պայքարում են 5 մարզաձևում՝ արագ շախմատ, բազկամարտ, պինգ-պոնգ, վոլեյբոլ և ֆուտզալ։ Որոշել ենք անցկացնենք մեր ոչ պետական բուհերում, որպեսզի ուսանողները ավելի մոտ լինեն։ Զուտ դա է նպատակը, և ուսանողության մեջ գիտեք, որ սպորտային խաղերը կազմակերպվում են առողջ ապրելակերպի համար, առողջ մարմնում, առողջ հոգի խորագրով։ Բազկամարտի մրցաշարին մասնակցում էին 20 ուսանողներ, որոնք ուժեղագույնին պարզեցին 2 փուլով՝ նախ ձախ ձեռքով, հետո աջ։ Խաղերի ավարտից հետո լավագույն արդյունք գրանցած ուսանողներին Հայաստանի երիտասարդական հիմնադրամը կպարգևատրի գավաթներով, մեդալներով և պատվոգրերով։ Ոչ պետական բուհերի մարզական խաղերի արդյունքները կամփոփվեն 10 նորից։ Գրիգոր Ավետիսյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։